Տեղի ունեցել Կարմիր խաչ ընկերության նախագահության նիստ։ Հրավիրել են գործադիր մարմնի ղեկավարին, գլխավոր քարտուղարին Աննա Եղիազարյանին։ Ասել են, հարգելի գլխավոր քարտուղար, ո՞րն է պատճառը, որ դուք տարեկան հաշվետվություն չեք ներկայացնում։ Ասեմ, որ կանոնարության մեջ դա դիտվում է իմպերատիվ պարտադիր պայման։ Հաջորդ հարցը. Որն է պատճառը, որ դուք 24 թվականի բյուջեի նախագիծ չեք ներկայացնում, որի բացառիկ իրավասությունը տրված է համագումարը և համագումարը պետք է հաստատի։ Դրա պատասխանները չի տրվել։ Դրանից հետո, հարգելի տիկին Աննա, ես չգիտեմ արդեն, նախաձեռնող խումբ, ահավասիկ, նախաձեռնող խնդրում եմ կամերաներով ներկայացրեք։ Աննա Եղեզարյան հեռացնելուց հետո, հարգելի լսարան, նախաձեռնող խմբի կողմից դիմում ատրվում նախագահությանը, որ ցանկանում ենք արտահերթ համագումար հրավիրել։ Ուշադրություն դարձրեք, նախաձեռնող խմբի, այսպես ասած, գրության դիմումի տակ բացակայում է նախաձեռնող անձանց ստորագրությունները և անունները։ Հիմա հարց, սա իրավաչափ է, թե իրավաչափ չի։ Նախաձեռնող խումբ է ձևավորվում, ասում եք եկեք արտահերթ համագումար անենք, և բացարձակ նախաձեռնող խմբի տակի անուն ազգանունները չկան։ Հաջորդ քայլը, նախագահությունը կարող էր սա դնել մի կողմ և ընդհանրապես քննարկել, պատճառաբանելով, որ նախաձեռնող խմբի անձին ովքեր են, բայց նախագահությունը քննարկում է և ինչ որոշում է կայացնում, պատճառաբանված, ասում է, «Ա, արտահերթ համագումարում պետք է քննարկվեն հրատապ հարցեր»։ Բ, արտահերթ համագումարում, քանի որ հրատապ հարցերի կարիք չկա, մենք երկու ամիս հետո համագումար ենք անում, և երկու ամիսը բավարար պետք է լինի, որպեսզի տարեկան հաշվետվությունը ներկայացվի, որպեսզի բյուջեի մասին հետագա քննարկումների հետ 24 թվականի բյուջեի նախագիծը քննարկվի։ Դրանից հետո ի՞նչ է կատարվում։ Արդեն այստեղ ես թող ներվի, ես տեսնում եմ արդեն Աննա Եղիազարյանին որպես կոորդինատոր, որպես արտահերթ համագումարի, այսպես ասած, կարգավորիչ։ Հայտարարում են, ասում են, մենք արտահերթ համագումար ենք անում։ Եվ արտահերթ համագումարում ասում են, մենք որոշել ենք, որպեսզի նոր նախագահություն ունենք։ Ինչ է ասում իրավական նորմը, պարտադիր պայմանադիտում։ Ասում է, եթե նախագահությունը մերժում է արտահերթ համագումար անցկացնելու օրը, դու իրավունք չունես անես, իմպերատիվ է։ Ինչ պետք է անել մյուս կողմը։ Մյուս կողմը դա, եթե գտնում էր, որ ոչ իրավաչափ է, նա պետք է դիմեր, դա բողոքարկեր։ Դարձել է անբողոքարկելի նախագահության ակտը և կանոնության ուժով դա ենթակա է անապաղ կատարման և պարտադիր է բոլորի համար։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, կապված ներողություն ու մանը տվեցիք, առողջապահության նախարարի հետ կապված։ Տեղեկություններ օդում տարբեր մամուլներով գրվում է, որ որոշակի շագրգիր անձի կան և նաև տրվել է տվյալ պաշնատար անձի անունը։ Եվ եթե բնականաբար նա չկա դրա մեջ, կարելի է հայտարություն անել, և այսօր մենք իրավական հարցության վրա ոչ թե դա ենք նայում, մենք նայում ենք արդյոք այս գործողությունները իրավաչափ է, արդյոք դրանով նաև պետական անվտանգության հետ կապված մենք ռիսկ չենք տեսնում, որ 30 տարվա կայացած Կարմիր խաչ ընկերությունը փորձում են փողոցային արդարադատությունով, տարբեր գործողություններով փորձում են ջլատել և պարալիզացնել ընկերության աշխատանքը։